Սիրելի բաժանորդներ, մեր այլ վարտիկը արդեն հոգադրվել է որ դասարան։ Երկրորդ դասարան։ Եվ մենք պատրաստում ենք սովորել երկրորդ դասարանի դասակրկից, բաց մարինի դասակրկա ավճան։ Սիրելի բաժանորդներ, ինչ կբացե մեր այլ վարտիկ իր դասակրկը, մենք խոստանում ենք ձեզ, որ ինչքան հնարավոր է իր դասերը կարդալու ընթացքում, մենք տեղադրենք մեր ալիքում, որպեսզի դուք էլ մեզ հետ միասին այս, ահա, դուք էլ մեզ հետ միասին սովորեք այս դասերը։ Ես այս դասերը կընթերցեմ այն պատճառով, որպեսզի այն երեխաները, որոնք չեն կարող ինքնուրույն ընթերցել եւ նրանց մայրերն էլ ժամանակ չունեն շատ տրամադրելու, որպեսզի օգնեն իրենց երեխաներին, ապա ինչու մեզ հետ միասին դուք էլ չսովորեք այս դասերը։ Հիմա մեզ հանձնարարել է մեր ուսուցչուհին, հիմա այս գիրքը կարդալ թե անգիր, ավճան։ Կարդալ։ Հիմա կարդանք այս դասը։ Կարդալիս ինչպես անգիրել է տվել։ Հա՞։ Հա։ Ահա, կարդալիս պետք է ուշադրություն դարձնենք առաջինը կետադրական նշաններին։ Ստորակետի դեպքում դադար ենք տալիս։ Շեշտի դեպքում հրամայական եղանակով։ Վերջակետի դեպքում մի պահ նորից դադար ենք տալիս։ Այսպիսով ուշադրությամբ հետևում եք այս դասին։ Իմ այս գիրքը։ Իմ այս գրքում կա ամեն ինչ։ Ամեն ինչից մի քիչ, մի քիչ։ Մի քիչ գարուն, մի քիչ ամառ։ Անսահման լույս, մի քիչ խավար։ Մի քիչ աշուն, մի քիչ ձմեր, մի քիչ նախշուն, հովիտ ու լեռ։ Կան բալիկներ եւ անպատճառ մի քիչ խելոք ու մի քիչ չար։ Իմ գիրքն արտուն աշխույժ այսպես մեծ մի տուն է ու մեջը ես։ Սիրելի երեխաներ, կարող եք մի քանի անգամ տեսանյութը տեղադրել, որ բառերը ոչ չեք կարող հասկանալ, պարզապես հետևեք իմ ընթերցանությանս եւ ձեզ մոտ կհաջողվի արագ կարդալ, եւ եթե ինձ հետ սկսեք կրկնել, ապա ինչու՞ չէ կսովորեք շատ արագ անգիր սովորել։ Դե ի՞նչ, ալվարտիկն էլ կօգնի ձեզ, չէ՞ ալվարտիկ ջան, ինքն էլ կսովորի, որպեսզի ձեզ հետ միասին սովորի այս դասը։ Չէ՞ ալվարտիկ ջան։ Այո։ Ահա, այստեղ էլ արդեն կկատարեք ձեր հանձնարարությունը։ Այսքանը սիրելիներ, մնացեք մեզ հետ եւ հետեւեք, որովհետեւ արագ-արագ ես կտեղադրեմ մյուս դասերներ, որպեսզի դուք հեշտությամբ կարողանաք սովորել։